Նրանք կան, նրանց մասին բոլորն են լսել, սակայն քչերը գիտեն, թե իրականում ովքեր են նրանք։ Խոսքը բնավել հակաեղոփոխականների մասին չէ։ Name's Bond. James Bond. Ողջույն, այսօր 8-8-ի շրջանակներում որոշել են կանդրադառնալ գաղտնի գործակալներին և 21-րդ դարում նրանց մասին նկարահանված կատակերգություններից 8-ի։ Եթե հետաքրքրեց, ուրեմն շարունակել, սակայն մինչ այդ կարող եք դառնալ այս էջի հետևորդը՝ բութմատով սեղմեք զանգակին, ավելի ճիշտ բութմատին և զանգակին։ Գնացին։ Գործակալ Ջոնի Ինգլիշի մասին պատմող համանուն ֆիլմում գլխավորներում հանդես է գալիս հայ իրականության մեջ առավել հայտնի Միստր Բինը, նույն ինքը Սեր Ռոյն Ատկինսոնը։ Մեծ Բրիտանիայի և Ֆրանսիայի համատեղ արտադրանքը էկրաններին բարձրացավ 2003-ին։ Գործակալ Ինգլիշի կերպարը միանգամից սիրվեց հանդիսատեսի կողմից, քանի որ նա իր մեջ պարունակում էր բոլորից վաղը մի բարեկամ վերոյշալ Միստր Բինին հատուկ թափուտպացությունն անհաջողակությունը։ Ինգլիշը բրիտանական հատուկ ծառայության շարքային աշխատակից է, ով սակայն երազում է դառնալ իրական սուպերգործակալ, և մի օր նրա երազանքը կատարվում է։ Ավելի ճիշտ գրեթե կատարվում, քանի որ նա չի դառնում սուպերագենտ, բայց նրան վստահում են սուպերգործակալի առաջադրանք։ Իսկ թե ինչ է տեղի ունենում անփորձ ու անհաջողակ գործակալի հետ, վստահ եմ ինքներդ էլ կարող եք հեզրակացնել։ Պարզապես որպես ուրիշի փողերը հաշվել սիրող ազգի վառ ներկայացուցիչ ասեմ, ֆիլմի բյուջեն կազմել է 40 միլիոն դոլար, իսկ եկամուտը 5 անգամ գերազանցել է բյուջեն։ Կարծում եմ հենց նման եկամուտը ստիպեց ֆիլմ ստեղծողներին նկարահանել Ջոնի Ինգլիշի մասին ևս 2 ֆիլմ 2011 և 2018 թվականներին։ Pink Panther-ը, Վարդագույն Հովազ։ Ֆիլմի պատմությունը սկսվում է Ֆրանսիայի ֆուտբոլի ազգային հավաքականի հաղթանակով, որից անմիջապես հետո սպանվում է Ֆրանսիայի ընտրանու գլխավոր մարզիչը, ում մատից էլ գողացված է լինում մատանին, թանկարժեք ադամանդե քարով, որը հայտնի է Վարդագույն Հովազ անվամբ։ Հետաքրքիրն այն է, որ ամերիկա-չեխական համատեղ ֆիլմում պատմությունները զարգանում են հենց ֆրանսիական ոստիկանության շուրջ։ Չշեղվենք ֆիլմի սյուժեից, տեղի ոստիկանապետը գործի բացահայտումը հանձնարարում է անհաջողակ ինսպեկտոր Կլյուզոյին, մինչդեռ ինքը լավագույն մասնագետներից կազմած խմբի միջոցով ցանկանում է հայտնաբերել մատանին։ Ֆիլմը էկրաններին է բարձրացել 2006 թվականին, սակայն սա Pink Panther-ը և ինսպեկտոր Կլյուզոյի մասին պատմող առաջին ու վերջին ֆիլմը չէ։ 2009-ին էկրաններին էր արդեն Վարդագույն Հովազ 2-ը, իսկ մի շարք Վարդագույն Հովազներ նկարանվել են դեռ 1963 թվականից սկսված։ Գետսմարտ, հայ հանդիսականներին առավել հայտնի Նպրիգի Իզվիլինի, սակայն ես երևի թարգմանը եղին խելացի, բայց հաշվի առնելով, որ իմ թարգմանությունը ոչ ոք հաշվի չի առնում, անցնենք ֆիլմին։ 2008 թվականին մեծ էկրաններին հայտնված կատակերգությունը, ինչպես և նախորդները, գործակալների մասին ֆիլմերի պարոդիա է։ Ֆիլմում գաղտնի գործակալ Մաքսվել Սմարտը հատուկ առաջադրանք է ստանում վերացնել քաոս անվանվող գաղտնի խմբավորմանը, որը պատրաստվում է համաշխարհային ահաբեկչության միջոցով գրավել ողջ աշխարհը։ Նպրիգի Իզվիլինին 60-ականներին հայտնի համանուն սերիալի ռիմեյքը, հագեցած ծիծաղաշարժ դրվագներով։Ինֆորմատոր, կամ ինչպես մեզ մոտ է ընդունված ասել, գործտվողը։ Իրականում ես Մեթ Դեյմոնից նման բան չէի սպասի, բայց ինչ արած։ Ֆիլմում գյուղմթերքներով զբաղվող հսկայական կորպորացիայի աշխատակիցը ցանկանում է օգնել ՖԲՌ-ին բացահայտելու իրենց սեփական կորպորացիայում տեղի ունեցող անօրինականությունները։ Բայց քանի որ ՖԲՌ-ին կոնկրետ ապացույցներ են հարկավոր, Մեթ Դեյմոնի կերտած հերոսը սովորական գործտվողից վերածվում է իսկական գործակալի։ Ամեն դեպքում ինքը իրեն այդպիսին է համարում։ Սակայն ինչպես ասում են, ամեն մարդ պետք է իր գործով զբաղվի։ Ամերիկյան արտադրության ֆիլմը հանդության դատին է ներկայացվել 2009 թվականին, ու եթե մինչ այսօր չեք հասցրել դիտել, ապա խորհուրդ եմ տալիս։ Նորից հատուկ գործակալ ու նորից ոչ այդքան գործի վարպետ, բայց այս անգամ արդեն իգական սերի։ 2015 թվականին էկրաններին վարձած լրտես ֆիլմը պատմում է կներեք արտահայտությանս համար Սերեուի սովորական աշխատակցու Սյուզեն Կուպերի մասին, ով պարզապես հեռախոսով ուղարկում է հատուկ գործակալներին։ Սակայն ինչպես և մյուս նման դեպքերում, նա ևս երազում է մի օր դառնալ գործակալ և մասնակցել իսկական օպերացիային։ Ջեյմս Բոնդը դիխայտ։ Եվ այդ օրը այդքան էլ չի ուշանում։ Շուտով Ցերոուին հաջողվում է տեղեկություններ պարզել լուրջ վտանգ ներկայացնող ատոմային ռումբի մասին։ Հենց այդ ժամանակ էլ Սյուզենը որոշում է իր վրա վերցնել գործի բացահայտումը։ Я могу. Как-нибудь без буфетчицы обойдемся. Բնականաբար նրան հաջողվում է գործը գլուխ բերել, բայց հանուն արդարության պետք է նշել, որ առանց Ջեյսոն Սթեթեմի դժվար թե գործը գլուխը։ 1.5 լրտես, կարծում եմ ինչ-որ ընդհանուր բան կա 7.5 ներկայացման հետ, բայց ինչպես ասում ենք, մենք հո դրա համար չենք հավաքվել։
Ֆիլմը էկրաններին է բարձրացել 2006 թվականին։ Այն պատմում է երկու դպրոցական ընկերների մասին, որոնցից մեկը դպրոցական տարիներին իր թույլ բնավորության և ավելքաշի հետևանքով մշտապես ծաղրանքների է ենթարկվել, իսկ մյուսը ընդհակառակ, այսպես ասած, դպրոցի արքայազն է եղել։ Սակայն տարիներ անց ամեն ինչ գլխի վայր շուր է եկել։ Անաջողակ ու թուլամորթ ընկերը վերածվել է իսկական հսկայի, ում դերում հանդես է գալիս Դուեյն Ջոնսոնը։ Իսկ Կևին Հարթը, դպրոցի երբեմնի ամենատաղան, վերածվել է շարքային աշխապայի, ով այլևս ոչինչով աչքի չի ընկնում։ Ու օրերից մի օր դպրոցական ընկերները կրկին հանդիպում են, ու հենց այդ պահից սովորական աշխապայի կյանքը վերածվում է իսկական կռիվ կինոյի, բնականաբար ծաղելի։ Նույն 2009 թվականին հանրությանը ներկայացրեց ևս մեկ կատակերգություն՝ գործակալ 117 առաքելություն Ռիոյում, բայց արդեն ֆրանսիացիների կողմից։ Ֆիլմում ներկայացված են 1967 թվականի դեպքեր, երբ իր առաջին հաջող առաջադրանքից հետո լրտես Յուբեր Բոնիսեր Դելաբատը, նույն ինքը գործակալ 117-ը, հատուկ հանձնարարությունով ուղարկվում է Ռիո դե Ժանեյրո։ Գործակալը գրավում է Իսրայելի հետախուզական ծառայությունների ուշադրությունը, սակայն դա գործակալ 117-ի մասին պատմող երկրորդ ֆիլմն է, առաջինն էկրաններին է բարձրացել 2006 թվականին։ Հաշվի առնելով ֆիլմի ստիլիստիկան և կերպարի առանձնատկությունները, կարելի ասել, որ ֆիլմը կոնկրետ գործակալ 007-ի պարոդիա է։ Վերջապես համաշխարհային ֆորմատը անհաջողակ ու ոչ պրոֆեսիոնալ գործակալների մասին եկավ Հայաստան։ 2018 թվականին, հոկտեմբերի 18-ին, տեղի ունեցավ Մկրտիչ Արզումանյանի գլխավոր դերակատարությամբ գործակալ 044 օպերացիա Գեղարդ ֆիլմը։ Ֆիլմում պատմվում է Արգենտինայի գործակալ Հենզել Բրուտենցի մասին, ով ժամանել է Հայաստան գողացված Գեղարդը հայտնաբերելու համար։ Ինչպես արդեն հասկացանք, Հենզելին մարմնավորում է Մկրտիչ Արզումանյանը։ Այս ֆիլմում Մկոն ներկայանում է, կարելի ասել, իր ոչ գունապնակով, ֆիլմի ընթացքում մարմնավորելով տարբեր կերպարների։ Հենզել Բրուտենցը, ինչպես և համաշխարհային կինոմատոգրաֆի մյուս բոլոր անհաջողակ հերոսները, անգամ գլխի չի ընկնում իր անհաջողակ լինելու մասին, գուցե հենց այդ ավելորդ վստահությունն է նրա հաջողության միակ գրավականը։ Ֆիլմում առկային ոչ միայն տեքստային, այլ նաև իրավիճակային հումորներ, ինչը կարծում եմ շատ կարևոր է նման ժանրում հանդես գալու համար։ Ֆիլմի մասին չեմ ցանկանում ծավալվել, քանի որ մեր հերթական հաղորդումներից մեկում անդրադառնալու ենք նրան։ Պարզապես շնորհավորում եմ բոլորիս հայկական կինոշուկայում նոր ֆորմատի մուտքի ու լավ որակյալ ֆիլմ ունենալու կապակցությամբ։ Այսօրվա համար այսքանը։ Գրեք մեկնաբանություններում ձեր կարծիքները վերոյշալ ֆիլմերի մասին, հավանեք վիդեոն, եթե հավանել եք, և սեղմեք զանգակին մեր նորություններին տեղեկանալու համար։ Ց. Գործը համարում եմ բացահայտված։ Մնում է գտնենք Գեղարդը։